Ըստ քեզ, որոնք են ամենաշատ գիրք կարդացող երկրները։ Կրակեմ Եվրոպայից մի խելացի երկիր՝ Գերմանիա։ Չէ։ Բայց Եվրոպա կա հաստատ։ Եվրոպայից երեք երկիր կա։ Ավստրիա։ Չէ։ Որ գրող ես մտածում, ո՞վ ա գալի քո մտքին։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերի։ Ֆրանսիա կլինի։ Այո, Ֆրանսիան կա։ Չորրորդ տեղն է։ Սիրուն լեզու ունեն, կարդում են ախպեր մարդիկ։ Տարեկան միջինում 14 գիրք են կարդում։ Շվեյցարիա։ Շվեդիա, այդ վերևները հաստատ կարդալու են։ Չէ։ Ամերիկայում կարդում են։ Ամերիկան առաջի տեղն է։ 17 գիրք են կարդում տարեկան։ Լավ, ուզում ես ասես Շեքսպիրը չի գալիս, ապե։ Անգլիացիք կարդում են, Մեծ Բրիտանիա։ Հա, երրորդ տեղն է Մեծ Բրիտանիան։ Երկրորդից թվա չես գուշակի։ Տարածաշրջան ասեմ։ Ասիա։ Թայլանդ։ Չէ։ Տաջիկիստան։ Չէ։ Ղրղզստան։ Հայաստանում ես դու ուրիշ ֆորմատով տենում այդ մրկս։ Հնդկաստանում կարդում են։ Հնդիկները երկրորդ տեղն են։ 15 գիրք են կարդում։ Հինգերորդը։ Իտալիա, Իսպանիա չեն։ Իսպանիա։ Չէ։ Իտալիա։ Իտալիան հինգերորդ տեղն է։ Երկիր ոնց կրա գիրք կարդում, մարդն է գիրք կարար, չէ, չէ։ Հայաստանը կա, տոպում գիտենք տեղը։ Հայաստանում միջին հանածա 4.29 գիրք տարեկան։ Շատ կարդացեք։